բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Բարի երեկո, եթերում է կանխիկ հումոր հաղորդումը, ինչպես եք։ Ուրեմն, սենց ասեմ, բոլորս գիտենք, որ լավ հումորը երկարացնում է մարդու կյանքը, իսկ ինձ համար ես եմ սահմանել տենց օրենք ոնց որ, վատ հումորը ծերացնում է մարդուն, իրոք ծերանում է, եկեք նենց անենք, որ Գարիկը և Հայկը չծերանան, համաձայնեք։ Ու եկեք դիմավորենք Գարիկին և Հայկին։ Հենա ինչպես տեսնում եք, շատ երիտասարդ եմ և հույսով եմ սպիտակ մազերով չեք գնա, չէ, այսօր այստեղից։ Մենք էլ ենք հույսով։ Ես շատ եմ ցավում ձեզ համար, դրա համար եմ ասում։ Հիմա ամառը, շոկ, տապ, ինչ որտեղ գնալու եք հանգստանալ, օրինակ դու որտեղ ես ուզում հանգստանալ։ Դե հանգստանալը երևի միջին հաշվով մի 6-7 եվրո կլինի, չէ։ Ինչ է նշանակում, չհասկացա։ Նշանակում որ չեմ գնալու հանգստանալու։ Իսկ դու Հայկ ջան, ինչ որտեղ։ Ես այս տարի երևի տանը։ Ոչ միտեղ չես ուզում գնալ։ Չէ, տանը, իմ Կուբայի տանը։ Իդեպ մեկ բան էլ ասեմ, սա ես գիտեմ, քիչ մարդ գիտի, իդեպ Հայկը Պրագայում, Չեխիայում ևս տուն ունի, չէ։ Ռոբերտ, մենք եկել ենք մարդկանց ուրախացնենք, ոչ թե ներվայնացնենք, արի։ Լավ, եկեք ծափարենք Հայկին և Գարիկին և ուղեկցենք իրենց համար նախատեսված տեղը, խնդրեմ։ Ես ծանոթացնեմ մեր նախագծի խաղի կանոնների հետ։ Առաջին փուլի ընթացքում մասնակիցը ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ։ Երրորդ փուլում, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 50000 դրամ։ Չորրորդ փուլում 100,000 դրամ։ Հինգերորդ փուլում 250,000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի Գարիկին և Հայկին միաժամանակ, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Մեր նախագիծը ունի նաև տխուր կանոններ մասնակիցների համար, ցանկացած փուլի ընթացքում մասնակիցը կարող է վերցնել վաստակած գումարը և հեռանալ, այլապես եթե մասնակցեց և չծիծաղեցրեց, հեռանում է առանց ոչ մի բանի։ Սա տխուր է, բայց ինչ արած։ Ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը և սկսենք։ Իդեպ տեղեկացնեմ, որ այս երկու էկրանների օգնությամբ ես նայելու եմ Հայկի և Գարիկի երիտասարդ դեմքներին, եթե նրանք ծիծաղեցին, ապա ես կկանգնեցնեմ խաղը և մասնակիցը կհաղթի։ Պարզ է։ Բայց միջև սկսելը ես Գարիկին և Հայկին հարց ունեմ, եթե կարելի է տամ շարունակենք, շատ է ինձ հետաքրքրում։ Գարիկ, դու կարգի սերիալ նայում ես։ Նայում եմ, շատ եմ սիրում։ Հայկ, իսկ դու վիտամին ակումբ։ Անպայման նույնպես շատ եմ սիրում։ Լավ, եկեք ծափարենք տղաներին կեղծավորության համար։ Դիմավորեք Մխիթար Ավետիսյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ Մխիթար։ Բարև ձեզ։
Բարև ձեզ, դուք առաջին անգամ չի որ եկել եք մեր մոտ։ Խաչլավը, մեր մոտ արդեն մասնակիցներ են կրկնվում, իսկ օրինակ ինչ որ բան փոխվել է որ եկել եք էլի։ Այո։ Կարոտել էի։ Մենք էլ է չի հարցը։ Իսկ ավելի լավ եք պատրաստվել։ Դուք պետք է գնացեք։ Հասկանալի Լիկվիդն է, է։ էլի։ Որտեղ եք աշխատում եմ, որ չաշխատեմ։ Սա ասեմ, որ արդեն անում կարելի ասել շաբլոն է դարձել, բոլորը աշխատում են չաշխատեն։ Իսկ անցած անգամ որտեղ եք աշխատում։ Իրոք որտեղ եք աշխատում անցած բլանկի մեջ։ Արգավանդում։ Այդպես էր գրած։ Չէ։ Ինչպես ես չլսեցի, ինչ Արգավանում։ Չէ, ուզում եք ճշտի անցած անգամ որ եկել եք այս պունկտում, որտեղ եք աշխատում հարցի դիմաց ինչ եք լրացրել։ Չեմ հիշում։ Չեք հիշում։ Լավ, ավելի է Արգավանդում։ Ինչ եք անելու շահած գումարով, պատասխանել եք Արտո Թունջ Բոյաջանին շահած գումարի մի մասով 10 հատ բանկայի կրիշկա եմ առնելու։ ինչու։ Ինչու։ Այդ մարդը կոտրվավ դատարկ բանկերով գա, կարող կամպուտ ազում խմի։ Հասկացա։ Լավ, շնորհակալություն պատասխանների համար։ Մենք Մի բան կարելի է ասել։ Իհարկե։ Ուրեմն խոսքը զոնքաշների մասին է լինելու։ Այս կողմը զոնքաշ սիրող փեսն է լինելու, այն կողմը զոնքաշ ատող փեսն է լինելու։ Որ մեջտեղը կա, Այս կողմը զոնքաչ սիրող պես է, այն կողմն էլ այն կողմը ատողն է։ զոնքաչ ատող պես է։ որ Ատողի մեջտեղը կանեցի, մեջտեղը կանեցի անկապ հայտարարությունը, թեմայից դուրս։ Թեմայից դուս։ Իվարկան մի հատ ֆիքսենք։ Այս կողմը չսիրող։ Հիմա չսիրող պես է այդտեղ։ Սիրողն է հիմա։ Հիմա սիրող։ Եթե սխառնում եմ քեսից ու վարյա գնում իմ համար անում։ Չէ, խոսքերից է Հիմա կա։ սիրող պես է մասնակ, այն մյուս կողմը Խոսքերից է չսիրող։ կա հասկանալ։ Մեջտեղին է ուղակի լավ, մարդ։ շնորհակալություն, Պաստորեն, այդ 1 րոպեն ինչ որտեղ փորձեցիք, հա, ձեզ համար ավելի 1 րոպե դարձնեք։ Հասկանալի է։ Լավ, Մխիթար պատրաստ եք։ Այո։ Առաջին 1 րոպեն սկսեց։ Սկսեմ։ Ես քո տանձիկն եմ։ Դու հազար բռնուսկը։ Ինչ եմ անծնող հորքուր ու քերակին։ Իմ դեմ մասիսարն է, այլ ոչ թե քո կուրսկը։ Ուտեմ։ Իզնից առավետ։ Իմ զոնքա ճանգին։ Ջոն։ Հայելին պատել եմ սավանով սպիտակ, մուտքից կախված լույսը շողեր է տալիս, այն ինչ բաց լար է կախված դրան տակ, դռները բաց եք զոքաչս է գալիս։ Այն օրը մերս եկավ երազից, ասես պուպուշ ջան, էլ ինչ չես հիշում, էլ չի դիպչելու շուրտատ կրսկերից, ասես զոքաչ ջան, էդ ինչ ես ասում։ Ստոպ, ցավոք Մխիթար։ Դուք չծիծաղեցրեցիք Հայկին եւ Գարիկներ եք 1 րոպե։ Մխիթար։ Շնորհակալություն մասնակցության համար, ցտեսություն։ Ես եմ շնորհակալ։ Ժամանակ չունեի լավ պատրաստվելու։ Դրա համար չկարողացի։ Շատ ունեի հայտարարություններ անել, լավ փող կաշխատի, ուղղակի ասացի մի քիչ օրիգինալ անեմ, ուրիշ ձև անեմ, չստացավ։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին Հասմիկ Կրասկյան, քաղաք Երևան։ Բարև Հասմիկ ջան։ Բարև ձեզ։ Ինչպես ես։ Լավ։ Քանի տարեկան ես։ Ես հեսա 8 եմ դառնում։ Հիմա մի քիչ որ համբերեն կդառնաս։ Ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, մուլտֆիլմ եմ դիտում։ Ճիշտ է։ Փոքր ժամանակի ինչ եք երազում դառնալ։ Մուլտիպլիկատոր։ Ամենաշատ ինչից եք վախենում, աղբամանից։ Հասմիկ, իսկ ինչպես եղավ որ աղբամանից սկսեցիր վախենալ։
Կպատմես առաջին անգամ ինչպես վախեցար աղբամանից եւ ով էր շպրտողը։ Լավ, կարող ես չպատմել, արդեն մոտավորապես պատկերացրեցի։ Որպես ասես ջան, այդտես ծիծաղում ես դու, բայց հիմա ոնց որ ասած մենք պետքա ստիպված ջղային ձայձայի դեմքեր ընդունենք, իսկ դու պետքա մեզ ծիծաղեցնես, կարող ես, չէ՞։ Հա։ Սկսենք, պատրաստ ես։ Պատրաստ ես։ Վստահ եւ բարձր։ Հա։ Առաջին փուլ եւ 1 րոպե սկսեց։ Մի մարդ գնում է վիրաբույժի մոտ ասում. «Բժիշկ, գլուխս ցավում է»։ «Ոչինչ, կհեռացնենք կանցնի»։ Թերապևտը հանգստացնում է. «Դու այդ վիրաբույժների հետ գործ չունես, դրանք ամեն ինչ կտրում թափում են։ Դու կգաս իմ մոտ, ես քեզ մի հատ դեղ կտամ, գլուխդ ինքն իրեն կչորանա կընկնի»։ Մեկը գնում է նյարդաբանի մոտ. «Բժիշկ ջան, որ մի բան 2 անգամ կրկնում եմ, լացս գալիս է»։ «Ինչ»։ Զարմանում է բժիշկը։ «Բժիշկ ջան, որ մի բան 2 անգամ կրկնում եմ, լացս գալիս է»։ Ստոպ։ Ասմիկը իմ մոտ հուզիչ զգացմունքներ առաջացնում։ Ես ուղղակի շփտում եմ ու չեմ կարողանում այդ բայել, այդ հաշիվ է։ Այո, իհարկե հաշիվ է, Ասպիկը վաստակում է 5000 դրամ, շնորհավորում եմ։ Ես ուրախանում եմ, որ Ասմիկը լավ կարդում է։ Ավելի կոնկրետ շնորհավորում եմ քո ծնողներին, որ վաստակեցիր 5000 դրամ։ Ասմիկ ջան, դու մասնակցում ես 2-րդ փուլին, Այո։ բայց եթե չծիծաղեցնես, կկորցնես 5000 դրամը։ Հա, մասնակցում եմ։ Մի հատ ուզում ես տանեցիներից հարցրա։ Չէ։ Բա որ ջղայնանան, Մոխրամանը իշի։ աղբամանը։ Աղբամանը։ Գարիկը միջև հիմա գիտեր մոխրամանը։ Որ վատ զգացում, լավ։ Հա, թե չեմ աղբամանը պարզախ է վախենում։ Ասմիկ չեն ջղայնանա տանեցիները։ Չէ։ Դե 2-րդ փուլ եւ 2-րդ 1 րոպեն սկսեցինք։ Կավգործյան ժամին դասատուն հարցրեց. «Երեխաներ, եթե կավը մարդ լիներ, ինչպիսին կլիներ»։ «Սևամորթ», պատասխանեց աշակերտը։ Մի օր գյուղում երեխան հավին համոզում էր, որ իր համար կինդեր ձվի կածի։ Մարիկը, որ իր 2-րդ բալիկին պետք է ունենար, ուզեց սառարանից սառը ջուր խմել։ «Մամ, սառը ջուր չխմես, երեխան կմրսի»։ «Պապիկ, մի հատ բեղերդ բարձրացրու, տեսնեմ բերանդ մեծ է, թե փոքր»։ «Բալիկ ջան, ինձ է շատ սիրում, թե պապայիդ»։ Հարցրեց մայրը։ «Մեր հարևան Վիգենեն Շունիկին», պատասխանեց երեխան։ Դյադյան առան լուսավորի լույսին նայելու մեքենան արագշեց, դրա համար էլ նրան բռնեցին ու տարան վանդարկեցին։ Ստոպ, եկեք ծափարենք։ Հասմիկին ճիշտ է, Հասմիկը այստեղից հեռանում է առանց ոչ մի բանի, բայց շնորհակալություն նրան շատ բարի կատակների համար։ Շնորհակալություն Հասմիկ, եկեք ավելի բարձր ծափարենք եւ ուղեկցենք։ Կարծիքով պարտվեցի, որովհետև ժամանակը մի քիչ էր, իմ հումորներն էլ շատ ծիծաղելի չէին։ Դիմավորենք Տիգրան Խաչատրյան քաղաք Ջերմուկ։ Ողջույն Տիգրան։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Տիգրան, դուք նշել եք ինչու եք, կներեք, ինչ եք անելու շահած գումարով Սևանում Կերևա։ Սևանում Կերևա
Իսկ մա որ հասնեք Սևան 10 րոպեից էլ չի երևա այդ գումարը։ Ես ասեմ ավելի մեր հաղորդման բյուջեն չի հերիքի Սևանին։ Ու չի երևա։ Երևալուն։ Դպրոցում որն է եղել ձեր ճշրած առարկան, համենայն դեպս առաջին ժամը եւ նախավերջինը։ Մինչդեռ շատ դիպուկ է ասված, որովհետեւ նախավերջին ժամը միշտ ուզում ես արդեն գնաս տուն, բայց գիտես որ մի հատ էլ ինչ որ մի առարկա կա, որին պետք է սպասես նոր գնաս տուն։ Մանկապարտեզի հանդիսի ժամանակում դեն եք խաղացել, պատասխանել եք մանկապարտեզ 1 օր եմ գնացել։ Բայց հանդեսի օրը չեք գնացել ոնց հասկացա։ Գնայք խաղայք։ Ո՞ւս են հանել։ Փոքր ժամանակին չեք երազում դառնալ կոսմոնավտ։ Չի իրականացել, չէ՞ երևի։ Լավ, այսքանն էին հարցերը, շնորհակալություն պատասխան։ Տիգրան, պատրաստ ես։ Այո։ Իսկ դու մեծ ծանոթ ես կանոնների հետ։ Ում հետ։ Կանոնների հետ ծանոթ։ Կանոնների։ Ծանոթ ես։ Սկսենք առաջին փուլից։ Առաջին փուլում եթե ծիծաղեցնես կվաստակես 5000 դրամ։ Սկսենք։ Սկսեցինք։ Սկսեցինք։ 2 որսորդ կորել են անտառում։ Պարզվել է, որ մեկին գայլերն են կերել, մյուսին էլ ոչխարներն են դաշտում արած է։ Նավապետը իր ծովայիններին հավատացնում էր, որ կարևորը ձեր նավը շրջապատեն բարի մարդիկ։ Անժելինա Ջոլիի խորթ երեխաները հավատացնում են մայրիկին, որ իրենց կաթ խմելու տարիքը դեռ չի անցել։ Ոստիկանները բախվել են համասեռամոլ ցուցարարների հետ, որից հետո անհետացել է 15 ցուցափայտ։ Տոմատի սոկ, ինչ ահավոր է խմել մեռած պամիդորի արունը։ Տրամվայի վարորդը իր տրամվայով բախվել է Բենթլիին եւ վախից տրամվայը թաքցրել քաղաքի բակերից մեկում։ Մազախիստներից մեկին կծել է մոծակը, իր կարծիքով մանրուք է, բայց շատ հաճելի։ Կարատեիստը աչքերը բաց է համբուրվում, որպեսզի չի հիշի դասատուին։ Ստոպ։ Ստոպ, Տիգրան, դու վաստակեցիր 5000 դրամ, շնորհավորում եմ։ Բայց եթե դասատուն աղջիկ լիներ, կարող էր փակեր աչքերը։ Չէ՞։ Հիմնականում պապիներ են։ Հա, պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին։ Անպայման։ Եթե չծիծաղեցնես, կորցնես 5000 դրամը, իսկ եթե ծիծաղեցնես, կվաստակես 25000 դրամ։ Շարունակում ենք։ Շարունակում ենք։ Պատրաստ եք Հայկ եւ Գարիկ։ Այո։ Դե սկսեցինք։ Շեֆ Պովրը գլուխ էր գովում, որ այդ ասպարեզում շնորհել են նրան սև գոտի եւ կարող է սպանել մի հատ կոտլետով։ Այդ Ջոնի աղջիկը հավատացնում էր ընկերոջը, որ չներվես, պապայդուրը հաստատ կգաս։ Տեսնել է, որ իրեն բռնել է Սադամ Հուսեյնը, ոսկե ձկնիկը փորձեց չխառնվել իրար, միշտ ցանկություններ կատարել է։ 15 տարեկան երեխան գտել է $1 միլիոն եւ հանձնել ոստիկանությանը։ Երեխայի մայրը լացել է, ասում էր, որ հպարտան մեր երեխայով։ Աերոպորտում տամոժնիկներից մեկը այնքան մանրակրկիտ հետազնեց աղջիկներից մեկին, որ վերջում ստիպված եղավ ամուսնանալ նրա հետ։ Ստոպ։ Ստոպ, Հայկը ծիծաղեց եւ Հայկի ծիծաղը Տիգրան քեզ նվիրեց 25000 դրամ, շնորհավորում եմ։ Ծափարենք եկեք Տիգրանին։ Հայկ լավ կատակեր, դուրս եկավ։ Որ ճիշտը ասեմ, առաջին փուլի կատակը ավելի շատ դուրս եկավ։ Հա, կարատեն ավելի լավն էր։ Պարզա, Տիգրան, դու վաստակեցիր 25000 դրամ, շարունակում ենք։ Անպայման։ Այո։ Այո։ Եթե չծիծաղեցես, կորցնես 25000 դրամը։ Միջև վերջ կարդալ եմ, կապ չունի։ Հա, բայց եթե ծիծաղեցես կվաստակես 50000 դրամ։ Շարունակում ենք։ Անպայման։ Ոնց ուզեք, երրորդ փուլ, 1 րոպե, սկսեցինք։ Բադի կառուցվածքին նայում ես, մտածում ես խեղճը սաղորը ձիակ չէ։ Գիտնականները կատվի ու նապաստակի խառնուրդից ստացել են մի կենդանի, որը բռնում է մկներին, բայց ոչ ուտելու նպատակով։ Ասկոֆենի գործարանում աշխատող կինը ամեն օր չի կարողանում մերժել ամուսնուն։ Մեղուները ձեռք չեն տվել Չարլի աղջկան, մտածել է, որ արդեն ձեռք են տվել։ Գալստուկը ուղղություն է ցույց տալիս բիզնեսմենին, որ բացի կարիերայից կա նաև անձնական կյանք։ Բարկացած կինը հարևանուց գրտնակն է խնդրում եւ ստանում բացասական պատասխան։ Ինչու արդեն հարևանուին պատասխանում է, որ նա էլ է սպասում իր ամուսնուն։ Տղան ջարդել է ձեռքը վեստերից ցույց տալով, թե ինչպես դուրս գալ լաբիրինթից։ Տղամարդուն ընդունել ինչպես որ նա կարող է միայն վայնկոմատը։ Ստոպ։
Տիգրանը վաստակեց 50,000 դրամ, շնորհավորում եմ Տիգրան։ Շնորհավորում եմ ծիծաղելիք կատակել Տիգրան։ Այո։ Արդեն խոսքը ինձ թվում է լրջոտ փողի մասին է, 50,000 դրամի մասին է։ Շարունակում ենք։ Քիչ է մնացել, բայց ոնց ասենք, պիտի շարունակենք։ Շարունակում ենք։ Ապա։ Ես չէ։ Տիգրան, դուք մտնում եք ռիսկային գոտի, որովհետև իրականում դաժանանում են Գարիկն ու Հայկը։ բացի դաժանանալուց չէ, կատակները ճիշտ է, ծիծաղեցրեցի, բայց ասեմ, որ գնալով ավելի թուլանում են։ Սա Ուղղակի ուղղակի ձեզ։ խորհրդի կարգով։ Ես ձեզ խորհուրդ կտա, եթե դուք ունեք քիչ կատակներ մնացած, կարող եք էլի մասնակցել, ավելացրեք, ավելի ծիծաղելի դարձեք, հետո եկեք մասնակցեք։ Եթե հիմա համոզված եք, որ կարող եք ծիծաղեցնել, միանշանակ գնացեք հաջորդ։ Կարող եմ հիմա վերցնեմ գումարը, մնացածը կարդամ ուղղակի։ Չէ, ես ձեզ խորհուրդ չեմ տա։ Դե իմաստ չունի հետ տանեմ կատակը։ Չէ, սենց ասեմ Տիգրան, այո, կարող ես վերցնել գումարը, բայց եթե մնացել է մի 5 կատակ, կարդաս։ Ոնց է, ով է ուզում դառնալ միլիոնատերում վերցնում են գումարը, բայց պատասխանում են հարցին։ Մենք էլ բոլ-բոլ կծիծաղենք։ Ցավոք սրտի ես մի քանի հատ եմ մնացել, դրա համար Հիմա ինչ ենք անում Տիգրան, վերցնում ես գումարը։ վերցնենք ու մնացածը դրա համար կարդամ։ Լավ, 5,000 պահելու են։ եկեք ծափարենք եւ շնորհավորենք Տիգրանին, նա վաստակեց 50,000 դրամ։ Տիգրան, ինչպես ես ցանկանում, սկզբից վերցնել գումարը, հետո կարդալ կատակները, թե հակառակը։ Տարբերություն չկա։ Տիգրան, բա որ գումարը վերցես, հետո մենք ամեն ինչի վրա ծիծաղենք, պարզվի կարող էր միլիոնը շահել։ Եկեք տենց անենք, գումարը հանձնենք ու տեսնենք ինչ կատակներ են մնացել։ Եկեք։ Խնդրեմ Տիգրան, վերցրու 50,000 դրամը։ Հիմա սենց պատկերացնում եք, որ Տիգրանը համաձայնվել է մասնակցի, նորություն է։ Առաջին անգամ եք սենց բանում, համաձայնվել է մասնակցի 4-րդ փուլին։ Դե ինչ Տիգրան, պատրաստ ես։ Մի րոպե գնալու է էլի։ Եթե դու չծիծաղեցնես կկորցնես 50,000-ը, որը արդեն վերցրել ես։ Դրես ջեբը շուտ։ Լավ, եկեք միասին պարզապես ուրախանանք եւ լսենք ինչ կատակներ մնացել Տիգրանի մոտ։ Խնդրեմ Տիգրան։ Շախմատում ստեղծել է նոր խաղակալ պրապորշիկ, անմիջապես թագու թագավորի արանքում, գնում է ոնց ուզում է, ուտում է ում ուզում է։ Հետաքրքիր մարդիկ են ֆրանսիացիները, ընտրությունները վերջանում են, բայց դեռ չգիտեն ով պիտի դառնա իրաց նախագահ։ Տակ բաղնիկը ստիպեց երեխային խոսել դեռ 6 ամիս շուտ։ Շիկայերի գլուխը, որ ցավում է, չի տխրում, հակառակը ուրախանում է, մտածելով կա որ ցավում է։ Տատիկը վիճելով վաճառողի հետ պնդում էր, որ եթե ձուկը սաղա չի նշանակում, որ թարմ է։ Վաճառողն էլ մի պահ նայելով տատիկին միանգամից հասկանում է։ Ափսոս։ Ոչինչ։ Գրաֆ Դրակուլան այնքան էր խմել, որ որոշել էր արևածագը ընկերներով դիմավոր էր։ Շլորյան մացակը չէր հասկանում ինչու համար են իրեն դամբուլ ասում։ Տիգրան, վերջին կատակը կտաս ես կարդամ, որ խնդրեմ, ամենավերջինը։ Ամենահենց ասես վերջինը կտաս։ Հետաքրքիր մտածելակերպ ունեն սցենարիստները, թնդանատով դուռնջարդում, հետո կինոյի տղեն անձայն մտնում ատուն։ Լավ աղջիկը սպասում է իր սպիտակ ձիով ասպետին, իսկ վատը սպիտակ ձիուն։ Տամ։ Եվ վերջում։ Վերջինը ինն էր, Տամ։ որ լավն է։ Ոչինչ։ Լավ կարդա։ Եվ վերջում, քիչ մոտիկ նայեք, թե չէ ով է տեսել Տազանը տկլորաման գալիս, Մոխրոտիկը 12-ից հետո է տուն գալիս, Բեթմենը 470 տակա քշում, իսկ սպիտակաձյունեկն էլ միանգամից 7 թզուկներ է տակնում։ Վայ։ Լավ, եկեք բարձր, շատ բարձր, ծափարենք Տիգրանին։ Տիգրան, ես ասեմ, որ դու երկու լավ կատակ ունեիր իրականում, Դրակուլայի կատակը շատ ծիծաղելի էր, հաստատ այնքան էր խմել, որ որոշել էր արևածագը Ընկերներով դիմավորել։ Կամ այնքան էր խմել, արևածագը կորցրել էր։ Եվ երեխայի Լավ էլի։
Եվ երեխայի կտորները հետարքիր, որ շատ շուտ է սկսել խոսել տաք ջրի պատճառով, դա էլ էր հետարքիր։ Մի քիչ դաժան էր, բայց ծիծաղել էր։ Լավ, Բայց դա շնորհակալություն։ քեզ կբերեր 250,000 դրամ իրականում։ Շնորհակալություն Տիգրանին, որ նա մեզ ուրախացրեց։ 150,000 դրամ իրականում Տիգրանը։ Տիգրան, շնորհակալություն, որ մեզ ուրախացրեցիր։ Ինձ թվում է այս նորամուծությունը մենք կարող ենք մեկ-մեկ կիրառել, բայց մեկ-մեկ։ Շնորհակալություն, եկեք բարձր ծափարենք, Տիգրանը վաստակեց 50,000 դրամ։ Շատ գոհ եմ, բայց մտածում եմ, որ այտենց է ճիշտ։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Կիրակի ԿՏՄ կայքը առաջարկում է առանց միջնորդի եւ մատչելի պայմաններով վաճառել ձեր անշարժ գույքը մեքենան կամ գովազդել ծառայություն։ Տեղադրելով ձեր հայտարարությունը Կիրակի ԿՏՄ կայքում, որը համարվում է անշարժ գույքի վաճառքի ամենահաճախ այցելվող կայքը Հայաստանում, կարճ ժամանակում կգտնեք ձեր գնորդին։ Ձեր ցանկությամբ Կիրակի ԿՏՄ-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ եւ կատարել բարձրորակ նկարահանումներ ձեր բնակարանը կամ մեքենան առավել գրավիչ ներկայացնելու համար։ Մանրամասների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգարել 56 61 88 հեռախոսահամարով։ Դիմավորենք մեր մյուս մասնակիցներին՝ Ստեփան Այվազյան եւ Կարո Պեներջյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Ձեր դուետը անվանում ունի։ Կյաժեր։ Ինչ։ Դուետ կյաժերով կամ Կյաժեր։ Դուետ կյաժեր։ Շեկեր։ շեկեր։ Կլնի։ Շիկեր։ Խարտյաշներ։ Հին, եթե հին դուետ լինեք, այն ժամանակ ասեն դուետ խարտյաշներ։ Տակ խարտյաշները մեզ մոտ տարբեր պատասխաններ են տվել, օրինակ Այվազյան Ստեփանը, ինչ եք անելու շազգումարով հարցին, պատասխաները մանրելու եմ։ Մարշրուտքի շոֆերը, է։ Փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, պապա։ Կարոն պատասխանել է ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, չեմ հիշում։ Պատկերացնում եք ինչով է զբաղվում, որ չի հիշում։ Ազատ ժամանակ։ Եվ փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ, պապի։ Իսկ իրականացել է քո երազանքը։ Ոչ։ Չէ, իսկ պապա երազանք իրականացել է։ Կամոթել, չէ։ Լավ։ Ազատ ժամանակ ուրեմն սխալ բանով եք զբաղվում դուք դրեք։ Բայց միևնույն է չեք հիշում։ Ու չեք հիշում, ձեր չի տալիս։ Լավ, պատրաստ եք։ Այո։ Պատրաստ եք տղաներ։ Այո։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն սկսվեց։ Աշխարհի ամենամազոտ մարդը կտրել է մազերը, որից հետո նրա հասակը իջել է 10 սանտիմետրով։ Հիմա կիլլերներին վարձում են մետլախ կփելու համար։ Ամենացածրասակ մարդուց կտրել են գլուխը, որից հետո նրանից բան չի մնացել։ Աշխարհի ամենաարագավազ մարդուն որպես շարժիչ տեղադրել են ավտոմեքենայի վրա։ Մարդասպան մականուն ունեցող Մայք Թայսոնին ձերբակալել են մականվան համար։ Գեր մարդուն լուսանկարելու համար օգտագործել են մի քանի ֆոտոքցիկ։ Խուլ գյուղերից մեկում ծնվել է 3 երեխա, 3-ն էլ խուլ։ Մարդուն դիահերձում են կեսից մահանում է։ Հայ մարզիկները 100 մետր վազքատարածքում գրավել են առաջին տեղը, քանի որ գտել են կարճ ճանապարհը։ Քիմ Քարդաշյանին տահել են Քիմ Ակերման։ Տաքսու վարորդն իր մասին գիրք է գրել։ Հայերին տիեզերք չեն ուղարկում, քանի որ մետրին 3000 են ուզում։ Հարբեցողները ոնց որ ջին լինեն, որտեղ շիշա բացվում են, իրանք կան։ Օծը եւ ոզնին ամուսնանում են, ծնվում է փշալար։ Ստոպ, տղաներ, դուք չծիծաղեցրեցիք։ Շնորհակալություն ձեզ մեզ ուրախացնելու համար, մեզ զվարճացնելու համար եւ շնորհակալություն մասնակցության համար, եկեք ծափարենք տղաներին։ Այո, գոհ ենք մեր ելույթից։ Դե ճիշտ ասած չգիտեմ, երևի ժյուրին մի քիչ լուրջ էր այս անգամ։
Դիմավորում ենք մեր հաջորդ մասնակցին Արմեն Մեյմարյան, քաղաք Երևան։ Բարև Արմեն, Բարև, ինչպես ես։ լավ, շնորհակալություն։ Տրամադրությունը, Լավ, գործերը, նորմալ, դասերը, լավ, տանը։ ամեն ինչ նորմալ է։ Ոչ ես մրսում։ Ոչ, Հասկերել ես։ այո, Շատ լավ է, ամեն ինչը տեղն է Արմենի ուրեմն այս բանը տրամադրությունը հաստատ վստահ եմ տեղն է։ Պատասխան ունենք հիմա կարդում Արմենի։ Այո, Ինչ երաժշտություն եք լսում Լուչիանո Պավարոցի, Թաթուլ, Անդրեյ Գուբին։ ինձ համար ամենազարմանալին իհարկե Անդրեյ Գուբինն էր։ Ինձ համար զարմնել է ոնց ես կենթանի մնացել այսքանից հետո։ Մանկապարտեզի անեսի ժամանակ ում տերն է խաղացել Անտոնիո Բանդերասը։ Երկիրը։ Զորո երևի միգուցե։ Չէ, հենց Բանդերասի կարող է։ Բանդերասը։ Ձմեր Պապը եւ Բանդերասը գալիս են դասը։ Ուրիշ սցենար ա եղել մի տեսակ։ Ամենասիրած ֆիլմը Դիկտատոր, ամենաշատ ինչից եք վախենում վալաֆոբիայից։ Ճիշտն ասած չգիտեմ սա ինչ է, բայց սիրտս հեշտ լավ բան չի վկայում։ Պատասխան։ Վալաֆոբիա։ Մենք էլ ճիշտ չգիտենք դա ինչ է։ Բայց կա վալաֆոբիա, կարծեմ չկա այլ տես ոչ բան։ կա։ Չկա, ճիշտ է։ Հա, դե շատ լավ է, որ չգիտենք դա ինչ է, որ իմանանք վատ կլիներ, եթե չկա։ Բայց իմ սիրտը լավ չի վկայում։ Վերջ տղաներ։ Այսքանը, այո։ Արմեն պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Առաջին փուլում դու ունես 1 րոպե, եւ այդ 1 րոպեն արդեն սկսեց։ Միմյանց հետ կռվել են Բեթմենը եւ Բեթհովենը, հոգեբուժարանի բժիշկները հազիվ են բաժանել նրանց։ Չինաստանի 10-ը դասարանը պատերազմ է հայտարարել Անդորային, Անդորայի կառավարությունը խոճապի մեջ է։ Շնորհավորում եմ Արմեն, Հայկը ծիծաղեց, ինչպես նաև Գարիկը եւ դու վաստակեցիր 5000 դրամ։ Ծիծաղելու էր Հայկ։ Շատ լավն էր։ Լավն էր, իրոք շատ լավն էր։ Լավ կատակել, չէ։ Նույնիսկ դուք շարունակությունը չլսեցիք Անդորայի կառավարությունը, այո, խոճապի մեջ է։ Խոճապի մեջ է։ Անդորայի կառավարությունը խոճապի մեջ է։ Առաջին տողը հերիք էր։ Այնքանով իրոք երիք է։ Արմեն, շնորհավորում եմ վաստակեցիր 5000 դրամ։ Մասնակցում ես երկրորդ փուլին, Այո, որտեղ իհարկե։ կարող ես վաստակել 25000 դրամ։ Այո, Եթե չծիծաղեցես, գիտես, չէ՞ ինչ կլինի։ այո, գիտեմ։ Կլինի ոնց որ կար։ Ոչ, նա կկորցնի 5000 դրամը։ Քանի որ Արմենը համաձայնվեց, մենք սկսում ենք երկրորդ փուլը, ընկերներ։ Սկսեցինք։ Տուրիստական ընկերությանն անհրաժեշտ են բարետես արտաքինով կտվորուհիներ տուրիստներին կթելու համար։ Հիմար բանաստեղծը տեղեկանալով գրագողության մասին իր գրքերը պահում է բանկում։ Զիմբաբվեի ժողովուրդը հացադուլ է հայտարարել այնքան ժամանակ, մինչև իրենց չկերակրեն։ 25000 դրամ Արմենը վաստակեց Գարիկի ծիծաղի շնորհիվ։ Շնորհավորում եմ Արմեն եւ պետք է ավանդական արդեն դարձած հարց տամ։ Մասնակցում ես երրորդ փուլին։ Այո, մասնակցում եմ։ Ինչքան գումար կարող ես վաստակել։ 50-100,000, 50-ից 100։ Չհասկացա։ Երրորդ փուլում 50000, իսկ Ինքը պատասխանեց ընդհանրապես։ հա, Ընդհանրապես երրորդ փուլում կարող ես վաստակել 50000, իսկ կորցնել 25000։ գնում ենք այդ քայլին։ Այո, իհարկե։ Հաստատ։ Այո։ Վերջ։ Եկեք ծափարենք, քաջալերենք։ Եվ այսպես երրորդ փուլ գնացինք։ Պինոկիոն նայելով Պապա Կարլոյի աչքերին եւ մի քանի անգամ ստելով հանել է նրա աչքը։ Լյուքսեմբուրգի նախագահը քնած ժամանակ պատահաբար անկողնուց ընկել է հարևան պետություն։ Ստոպ։ Ստոպ, 50000 դրամ շնորհավորում եմ։ Գարիկին դու վերջնականապես ծիծաղեցիր, քանի որ նախորդ կատակի ժամանակ նա արդեն ուզում եք նայենք Գարիկը ինչ էր լինում նախորդ կատակի ժամանակ։ Ուզում ենք բոլորով Ես նույնը չեմ կարող ցույց տալ։ Եկեք էկրանի միջոցով տեսնենք Գարիկը նախորդ կատակի ժամանակ ոնց էր քայքայվում ու վերջինի ժամանակ հանձնվում էր։ Եկեք տեսնենք, դանդաղացրած։ Նայեք, տանջվում է, նայեք, տանջվում է։ Նա պիկն է տանջվում։
Գարիկը վերջնականապես հանձնվեց Լյուքսեմբուրգի նախագահի հետ կապված կատակով։ Արմեն, Պինոկիոն շատ ծիծաղել է իմ համար։ այո, մի քիչ խորներ, բայց շատ ծիծաղել էր, իհարկե։ Բոլոր գիտեն, որ ստելուց քիթը երկարում է, Պինոկիոյանը մի քիչ երկար էր եւ սուր շատ երկարեց, աշկը հանեց։ Ինչն էր խորը, արագ բացատրեցի։ Արմեն, Այո, դու այժմ ունես 50,000 դրամ, այո։ այո, Եթե մասնակցես 4-րդ փուլին կվաստակես 100,000, այսինքն կրկնապատիկը։ այո, տեղյակ եմ։ Շարունակում ենք։ Այո, Կարճ եւ արագ եմ հարցնում, չես վախենում, որ կարող ես կորցնել Ոչ, 50,000-ը։ ընդհանրապես։ Ոչ, Ընդհանրապես չեմ։ ես նույնպես չեմ վախենում։ Եվ այսպես 4-րդ փուլ եւ 1 րոպե սկսեցինք։ հայկական լիմոնադի գործարանը դատի է տվել Նայրիտ քիմիական գործարանին լիմոնադի հումքը ուշացնելու համար։ Վերջերս հայ գիտնականները պարզել են, որ Բերմուդյան եռանկյունին ունի 3 անկյուն։ Մշակվել է նոր տեխնոլոգիա, այսուհետ գյուղատնտեսները կարկտաբեր ամպերը ցրելու համար երկին կուղարկեն 2 կարմիր բերետավոր։ Ալլա Պուգաչովան ամեն ամիս ձգում է իր մաշկը, եթե նա շարունակի նույն տեմպերով, ապա 2 տարի անց նա ոչինչ չի տեսնի եւ չի լսի նստած ժամանակ։ Ռուս միլիոնատերը Երևանում տաքսի նստելով պարզել է, որ ինքը եւ տաքսիստը Ռուսաստանում համատեղ բիզնես ունեն։ Երեխաների պաշտպանության օրը հայ ծնողներն իրենց երեխաներին պաշտպանել են վտանգավոր կարուսելներից եւ գազանոցի գիշատիչ գազաններից։ Դեյվիդ Կոպերֆիլդը իր երեխային բարկացած ասելով կոր իր աչքիցս, արդեն 10 օր է չի կարող գտնել նրան։ Ստոպ։ Եկեք բարձր ծափարենք Արմենին, քանի որ նա ռիսկի գնաց եւ իրոք ցավոք կորցրեց 50,000 դրամը։ Շնորհակալություն մասնակցության համար եւ լավ կատակների ծափարություններով ուղեկցենք։ Շնորհակալություն։ Այո, ես շատ գոհ եմ իմ ելույթից։ Իմ կարծիքով այնքան էլ ծիծաղելի չէր կամ ժյուրին էր լավ պատրաստված եւ չկարողացա ծիծաղեցնել։ Այսօր այսքանը, շնորհակալություն, որ դուք մեզ դիտում եք եւ վերջում ասեմ, եթե դու հենց հիմա նայում ես հեռուստացույցով եւ ասում ես, բայց այս հաղորդավարը մի քիչ չաղ է, ես կասեմ, այ խելոք մնա։ Եթե նույն կանխիկ հումոր էր, կհանդիպեք մի ուրիշ շաբաթ։ Բոլորը սպասում էին Դիոնիսի գնահատանքին։ Ձևավորվում էր գինե գործությունը։ Արամե գինու դիցաբանություն։ Ձերք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։